Այսօրվա ակցիայի նպատակը նա է, որ այս պահին Չինաստանում անցնում է շունգ ուտելու փառատոն, դա յուլին շրջանում է։ Մենք Չինաստանի դեմ չենք, մենք չինական կառավարության դեմ չենք, մենք ուղղակի այս ակցիայով ուզում ենք հորդորենք իրենց ռեսպանությունը եւ առասարակ իրենց հայտնությունը, իրենց նորմալ մարդկանց, որպիսի արգելեն Չինաստանում դա այդ դաժան փառատոնը։ Այս փառատոնի օրերում Չինաստանում 100,000 շներից ավելի բռնում են եւ մորթում ու ուտում։ Ու ինչքան դաժանավարի շանը իրենք մորթեն, դա համարվում է ավելի որպես միսը ամոր։ Եթե նայեք ինտերնետում, ինձ թվում է բոլոր մարդիկ, ով խփի ինտերնետում այդ Dokitin Festival in China կամ ռուսերեն Festival Paidania Sabak Kitai կամ հայերեն կմիանան այս ակցիային, ու ուղղակի կարող ենք մի փոքրիկ կաթիլ այս ամբողջ շարժման մեջ, բայց հույսով ենք, որ սա ինչ որ արժական ունենա ու մի փոքրիկ գոնե կարողանա փոխել։ Ամբողջ երկրակետի Ամերիկայում, Եվրոպայում շատ մարդիկ հորդորում են իրենց, որ դադարեն այդ դաժան այդ ադատը իրենց մոտ, ու հիսով ենք, որ ինչ-որ նպատակի մենք կհասնենք։ Այո, առաջին անգամ ենք, որովհետև ես այդ փառատոնի մասին իմացել եմ անցյալ տարի և ուղղակի երկրում չեմ եղել։ Այս տարի մենք հիմա այս պահին Չինաստանում այդ քաղաքում, այդ Յուլին պրովինցիայում 6, այնտեղ ընդամենը 6 միլիոն է ապրում, ընդամենը որտեղ Չինաստանում 1-2 միլիարդ բնակչություն է, ու իրենք էլ չինացիքեր շատերը դրան դեմ են, ուղղակի իրենք բացատրություն են տալիս, որ դա իրանց տրադիցիոնալ բան է, դա մի հատ հիմար պատմություն է, որ 15-14 դարում եկել են այդ քաղաքը գրավելու, ու գրավելուց առաջ բոլոր շների ոչնչացել են, որպեսզի նրանք չկարողանան հաճան ու ժողովրդին իմացնան, ու այդ ինչ-որ ադատ է իրանց մոտ, ցենց։ Դուք ուսումնասիրել եք, այսինքն այնտեղ նույնպես բողոքի ակցիաներ են իրականացվում։ Իհարկե, ես ուսումնասիրում եմ, մի բան անելուց առաջ լիովին ուսումնասիրում եմ ամեն ինչը, նոր ինչ-որ մի բանի դեմ, այնտեղ նույն Չինաստանում մեծ ակցիաները ուղղակի այդ կառավարությունը դեռ չի կարողանում դրա դեմ առնել։ Բայց ի՞նչ եք պատրաստվում անել, դեսպանի հետ հանդիպում եք պահանջելու, սպասելու։ Մենք ուղղակի վերջում այս նկարները կուղարկենք երևի դեսպանին, ու դա կլինի հիմա կոգնի թե չի օգնի, ես չգիտեմ, բայց ամեն դեպքում դեսպանի մոտ կլինի տպավորություն, որ Հայաստանում էլ կան մարդիկ, և նրանք շատ են, որ այդ փառատոնի դեմ են։